Հարգելի բարեկամներ, Նյու Յորքի Ջևիս Սենտր համալիրում տեղի ունեցավ World Stamp 2016 համաշխարհային ցուցահանդես վաճառքը, որին առաջին անգամ մասնակցեց նաև High Post-ը։ Այժմ սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր պատրաստած ակնարկը այդ մասին։ Նյու Յորքի Ջևիս կենտրոնը իր դռները բացել է 1986 թվականին։ Հսկայածավալ այս շինությունը 30 տարի առաջ կառուցվել է որպես համաշխարհային ցուցասրահ և շուկա, որպես համագումարների կենտրոն։ Ամեն տարի շուրջ 35,000 աշխարհի խոշոր ընկերություններ այստեղ ներկայացնում են իրենց գործունեությունը և ապրանքները։ 840,000 քառակուսի ոտ տարածքով այս շինությունում հիմնականում տեղի ունենում համաշխարհային մասշտաբով միջոցառումներ, ինչպես օրինակ ֆիլատելիստական այս համաշխարհային ցուցահանդես վաճառքը, որի հիմքը դրվել է 100 տարի առաջ և տեղի է ունենում 10 տարին մեկ հաճախականությամբ։ Այն թվականներին, որ ավարտվում է 6 կամ 7 թվերով, ի պատիվ առաջին ամերիկյան նամականիշների, որ ստեղծվել է 1847 թվականին Ջորջ Վաշինգտոնի և Բենջամին Ֆրանկլինի պատկերներով, իսկ աշխարհում առաջին դրոշմանիշը ստեղծվել է 1840 թվականին Մեծ Բրիտանիայում Վիկտորիա Թագուհու պատկերով։ Ֆիլատելիայի այս համաշխարհային ցուցահանդես վաճառքին այս տարի մասնակցում էին 70-ից ավել երկրների փոստային ընկերություններ, աշխարհի 150 ֆիլատելիստական խոշոր ընկերություններ, ներկայացված էր 4,100 նմուշներ։ Ութորյա այս լայնամասշտաբ միջոցառմանը մասնակցել էին մոտ 250,000 անհատ ֆիլատելիստներ, գնորդներ և վաճառողներ։ Ֆիլատելիստների այս հսկայական ընտանիքի մեջ այս տարի առաջին անգամ տեղ էր զբաղեցրել նաև Հայ Փոստ ընկերությունը իր բարձրարվեստ ցուցանմուշներով։ Հայաստանից ժամանած միջազգային ֆիլատելիզմի համակարգող Մարգարիտա Հակոբյանը հայտնեց, որ Հայաստանը ներկայացնում է երկրի ազգային փոստը։ Armenia is represented here by High Post, National Post. Մենք բերել ենք High Post-ի սուվենիր դրոշմանիշներ։ Առաջինը նվիրված 2016 թվականի ֆիլատելիստական ցուցահանդեսին և երկրորդը նվիրված 2016 թվականի Ռիո Օլիմպիական խաղերին։ Բացի այդ, մենք ներկայացնում ենք 2013-ից 16 թվականների մեր լույսընծայած սուվենիր նամականիշները։ 2014 թվականին մենք լույս ենք ընծայել հայ ազգային նվագարանների, հայկական այբուբենի, հայկական խաչքարերի, ազգային տարազների, սպորտի և բնության վերաբերյալ նամականիշներ։ Բերել ենք նաև 2015 թվականի հավաքածոն, որը նվիրված է հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Թողարկել ենք Ամերիկաների Foundation դրոշմանիշը։ Թողարկել ենք դրոշմանիշներ ցեղասպանության խորհրդանիշ անմոռուկով և նաև այն անհատների պատկերներով, որոնց հայ ժողովուրդը իր երախտագիտությունն է հայտնում՝ Ֆրանց Վերֆելի, Հենրի Մուրգենթաուի։ Թողարկել ենք նաև Աուրորա նամականիշը։ Այս տարի ապրիլին Երևանում գումարվեց Եվրոպական փոստերի համագումար։ Մեր այս սուվենիր դրոշմանիշը նվիրված է այդ միջոցառմանը Արարատի պատկերով։ Մեր նամականիշների հետ մենք նաև պատրաստել ենք բրոշուրներ, բացահայտիր Հայաստանի գանձերն ու պատմությունը նամականիշների օգնությամբ։ Բավականին մեծ էր հետաքրքրասիրությունը Հայ Փոստի տաղավարի հանդեպ։ Կարելի է ասել, որ գնորդ ֆիլատելիստների հոսքը չէր դադարում։ Մեր հաճախորդները տարբեր երկրների ներկայացուցիչներ են և իհարկե շատ ուրախալի է տեսնել իրենց հետաքրքրասիրությունը մեր նամականիշների հանդեպ։ Գուցե դա գալիս է նրանից, որ Հայաստանը հին մեծ պատմություն ունի, առաջին քրիստոնյա երկիրն է և մենք ունենք այստեղ ներկայացված նամականիշներ, որ հենց վերաբերվում են մեր պատմական գտածոներին, ինչ-որ և ինչպես նաև քրիստոնեության խաչքարեր ունենք։ Խոսքով բավականին հետաքրքրված են, շատ գոհ են միշտ հեռանում, շատ հավանում են մեր ստամփերը։ Հայ Փոստի տնօրեն արգենտինահայ Ջան Պաբլո Քեչիջյանը, որը վերջին 15 տարին ապրում է Հայաստանում, շատ կարևոր է համարում մեր երկրի մասնակցությունը այս համաշխարհային ցուցահանդես վաճառքին։ Սիրելի Ջան Պաբլո, շատ ուրախ եմ ձեզ այստեղ հանդիպելու, ձեզ ասելով Հայաստանին այստեղ հանդիպելու այս հսկայածավալ ցուցահանդեսի մեջ Ջևիս Սենտրո աշխարհահռչակ այսօր հյուրընկալել է նաև Հայաստանին։ Առաջին անգամ ի՞նչն էր ձեր ամենեն մեծ դրդապատճառը, որ այստեղ եք։ Մենք մի 6 տարի է, որ High Post-ը մենեջ կնենք որ, և այո, շատ գործ հրած ենք, վերանորոգել ենք բաժամունքներ, 250 ավելի նոր մեքենաներ, նոր սիստեմներ, սոֆտվերներ, օնլայնություն, բայց մենք ալ ունենք նամականիշներ, և մեր նամականիշները ցևովը մեր փոքրիկ դեսպաններն են Հայաստանի համար,
ուրդեղ դանում է մեր մշակույթը, մեր գերտությունը, մեր պատմությունը։ Հիմա մենք ասենք, այո, աղվոր են մեր նամականիշները, բայց ինչպես ենք, որ աշխարհը ծանոթանա այդ նամականիշներին։ Ուրեմն անցյալ տարի որոշեցինք, որ սկսենք մասնակցել այս ասենք միջազգային շոուներին։ Եվ որոշեցինք, որ ամենաշիդակը սկսենք Նյու Յորքին, որ պատմության մեջ ասիգաս 2016-ին ամենամեծն է։ Եվ այո, մեր նպատակը է ներկայացնել Հայաստանը, մեր մշակույթը, ինչպես ասի, որ ծանոթանան ով ենք, այս փոքր երկիրը ով են։ Իսկ ինչ հատուկ թեմատիկաներ կան, որ կուզենայիք նշել։ Մենք այս շոուի համար հատուկ երկու սուվենիր շիթ սարքել ենք, որ գիրագյորը Նյու Յորքի նվիրված, այս շոուի նվիրված բանը եղավ, գեգատերտիկ սուվենիր շիթ, որ մարեցինք Հայաստանի դեսպանին հետ Մաքի դեսպանը, բարոն Զորաբ Մնացականյանին հետ, եւ երեք մարեցինք Ռիոյի նվիրված նամականիշը եւ սուվենիր շիտը, ասենք, որ ոչ հայ մարդիկ եկան եւ ուզեցին։ Եվ ասեմ, որ շատ հետաքրքիր է, եւ գիտեք, որ շոուին մեջ գա պասպորտը, որ ժողովուրդը վերցնում է այդ պասպորտը ամեն երկիրի մոտ կերտա եւ փչատ կտնեն, օ ստամպ կտնեն։ Եվ աս Նյու Յորքի աս խնձորի շեյպով նամականիշը լրիվ բոլորին խենտացուց, բոլորը սիրել են։ Բոլորը գուկան եւ գսեն, որ աս նամականիշը իրենց համար ամենասիրունն է։ Մեր նվագարը գադարվել է, բոլորը խոսում են Հայաստանի նամականիշի մասին։ Իսկ նոր ի՞նչ նամականիշներու վրա կաշխատեք։ Մենք հիմա պատրաստում ենք, որ մարենք Ռոմի Պապի այցի արիտով նամականիշը հունիսի վերջը, երբ որ Ռոմի Պապը կա Հայաստան։ Եվ ասիգալ ներկայացնում ենք ոստեղ շոուում, որ մարդիկը կարողանա գրանցվի եւ ռեզերվ ենք իրենց համար աս նամականիշը, որ վստահ ենք շատ պոպուլար է լա միրելա միջազգային շուկաների մեջ։ Ջան Պաբլո, իհարկե ցուցահանդեսը ցուցահանդես, տոնական օրերը տոնական, բայց բացի այդ նաև վստահ եմ, որ հայ փոստը օֆիսը իրականացնում է նաև ուրիշ ծրագրեր, ամենօրյա ծրագրեր, կուզենայի մեր ժողովրդին խոսեիք այդ մասին։ Մենք անցյալ տարվա հուլիսի մեջ բացինք օֆիս գլենդելում, որ մենք սպառվի մեր միջազգային նամականիշի ֆիլատելիայի վաճարկը, բոլոր մեր միջազգային հաջախորդները պետք է սպասարկվին այդ օֆիսեն։ Եվ այդ օֆիսը, որ մենք բացինք, է իր նպատակը է գամուրջը ստեղծել Հայաստանի հետ, որ համայնքները միանան ավելի մոտի գլան Հայաստանին, բոլոր մեր հաջախորդները կարող են իրենց ծանրոցները հրգել մեր միջոցով, ինչու շատ ավելի արագ է, շատ ավելի աժան է, տրամի փոխանցումները միևնույնը։ Ես կուզեմ հիշեցնել, որ Հայպոստը 900 բաժանում ունի Հայաստանում, եւ մենք արակում ենք բոլոր Հայաստանի մեջ, ասենք, ադիգա շատ լավ ծառայություն է մեր բնակչությունին համար եւ մեր համայնքներին համար։ Ուզում եմ ձեր խոսքին ավելացնել նաեւ, որ մեր ժողովուրդը, ինչպես որ վստահում է ամերիկյան փոստին, ինչպես վստահում են շատ երկրներում իրենց երկրների փոստին, թող մեր հայ ժողովուրդը սկսի վստահել 100%-ով հայ փոստին, որ հայ փոստը եւ կարագի արագ եւ կարագի էժան, եւ նաեւ այս ձեւով մենք բոլորս ազգովի նեցուկ կկանգնենք հայ փոստին։ Այնպես որ մեկ անգամ եւս շնորհավորում եմ, ես որպես հայ ինձ շատ այսօր հպարտ զգացի այս գեղեցիկ տաղավարի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք։ 2016 World Stamp Show այս ցուցադրությանը հայ փոստի ներկայությունը պարզապես ներկայություն չէր դրոշմանիշների ցուցահանդեսի, այն յուրատեսակ բացահայտումներ Հայաստանի մշակույթի եւ պատմության, որի հանդեպ անտարբեր չմնացին մասնագետները, ինչպես նաեւ ֆիլատելիան իրենց համար հոբի դարձրած բազմահազար այցելուները Նյու Յորքի աշխարհահռչակ Ջևիս Սենտրի այս ցուցահանդեսին։